Ինչո՞վ ենք խանգարում կնշեք։ Մենք տարածքը Հիմա ես կպահենք բաց, որ դուք անցնեք։ Հիմա ես չեմ կարող բացած այն ամ ինչ ում ով ինչ բաց։ Այդ ես դուրս չեմ գալու։ Եթե նույնիսկ ես ինչ-ի վերջ կմնա։ Կարող եմ որոշել։ Դուք կապ տվեցիք հասարակապես իմաստով, որտեղ ես իրավունք ունեմ ազդելու։ Դուք կապ հաստատեցիք, ներողություն, կապ հաստատեցիք, ընդունեմ։ Հաստատված է, տեսնում են ամեն ինչներ։ Մենք մեր ծառայությունն ենք իրականացնում։ Ում ինչ պետքա, ասվածա, զեկուցվածա։ Մենք մեր ֆունկցիոնալ պարտականություններ ենք ծառայում։ Դուք էլ խնդրում ենք ուղղակի մեր աշխատակիցների երկն ու մուտքը շփոշնդոտ եք։ Այսինքն երկրում ամեն ինչ նորմալ է։ Ես ցենց հասկացա։ Խնդրում եմ ինձ նման հարցեր ու տվել։ Գիտեմ, որ չեք պատասխանելու։ 10-րդ ամիսն է։ Զարմանալի չի, 11-րդ ամիսն է, զարմանալի չի։ Որտե՞ղ պատասխաններ չունեք։ Ոչինչ չեք էլ անում։ Ամեն ինչ անում են, բայց ոչինչ չեն անում։ Կներեք, ես հարց հնչեցի, այդ պահին պատասխան չկարողացանք հնչեցնել, որովհետև անվտանգության աշխատակիցներն էին հարց ու փորձ անում ձեզ։ Կասեք, 11-րդ ամիսն էր անում, ինչու այսպիսի կտրու գործողությունների չգնացին ծնողները ավելի վաղ, եւ ինչու են սովորաբար հավաքվում 1-2 ժամով, ինչ է նրանց խոստացվում, որ այդ 2 ժամը համարում են բավարար, հեռանում են 1 ամիս հետո ուժ են հավաքում, նորից հավաքում են։ Հիշում եք, պաշտպանության նախարարությունը բլոկադա են ենթարկել, միս դարպասները կոտրեցին։ Ահա։ Ուրեմն ամեն անգամ խոստանում են, գնացեք, ես հա ամեն ինչ կանենք։ Մեզ վերջի անգամ ԱԱՑ-ից պատասխանել են 15 օր սպասեք, մինչև ամսի 15-ը հաստատ պատասխան կունենանք։ Ինչքան գիտեմ 4 օր անցել է 15-ից։ Ոչ մի պատասխան չունենք, ոչինչ չեն անում։ Եվ 11 ամիս ես վերջի իրանց պատասխանն եմ ասում, որ 15, եթե մարդը ինչ-որ բան, այսինքն սпасելով, խափելով բերում են։ Կներեք, տրամաբանությունը հուշում է, որ գործանողը չպիտի խոստանա, չէ՞, նա կատարում է։ Առնվազն ձեզ հետ այդ պահին ինչ որ հարցի շուրջ հայտարարի են գալիս։ Ինչ են ձեզ առաջարկում, որ հայտարարեն։ Ոչինչ։ Ինչ են, օրինակ շիրակցիներին ինչ են խոստացել։ Տարբեր բաներ։ Իսկ մասնավոր զրույցներում պաշտոնյաները ձեզ ասել են իրականում, թեկուս չհրապարակելու համար, ասել են, իրենք վստահում են այն ճշտված տվյալներին, որոնք գերիների մասով կան, թե մտածում են, որ այդու հանդերձ այդ թիվ ամբողջական չէ։ Գերիների մասով քանի անգամ միջև ընտրությունները պարոն վարչապետը քանի անգամ շեշտեց, 65 գերինա մոռացեք, էլ գերի չկա, եղել է այդպես խոսակցություն ասել է, հետո ինչ-ինչ պայմաններում միջև ընտրությունները ինչ-որ ցուցակ հայտնվեց, որ հավանական գերիներ կարող լինեն, որը ցուցադրվեց իրանց կողմից հայտարարվեց, կհիշեք երևի, 100 քանի հոգի հավանական գերիներ։ Հիմա ինչ են անում այդ հավանական գերիների հետ կապված, ինչ աշխատանքներ են կատարում, ոչ մի ինֆորմացիա չեն տրամադրում։ 11 ամիս մեր ծնողները, ասում եք, ինչու մենք այսօր ենք հավաքվել կտրուկ քայլերի դիմել։ Մեր ծնողները մեծամասնությունը համեստ ծնող, մեկ ուսուցիչ է, միայնակ մայրեր են, մյուսը ես ինչ, բոլորն էլ համեստությամբ մենք փորձել ենք տարբեր ճանապարհներով, հանդիպումներով, դիմելով, քանի անգամ ես ինքս եմ այդ տեսահոլովակները փոխանցել հենց կառավարությանը, խնդրելով, որ տեսեք, մարմիններ կան, այդ մարմինները հետո որ ունողական աշխատանքների ժամանակ չեն գտնվել։ Ինչ են արել, գտնվել են այնտեղից մենակ մի քանի գանք, կներեք, մասունքներ են գտնվել, եւ մի քանի դրա համար դիմեցինք, ասենք խնդրում ենք այդ հարցը լուծեք, փոխանցեք, այնտեղից մարմինները տեղափոխել են, ուր են տեղափոխել։ Հիշում եք, մի խոսակցություն գնաց, 50-60 մարմին պետքա փոխանցեն, որը որ եղավ 106-ից հետո։ Այդ 50-60-ի մասին էլ լրացին, լրությունը ամբողջովին միջև հիմա։ Ոչ մեկ պատասխան չի տալի։ Լավ, ինչի մասին էր խոսքը գնում եւ ուր են այդ մարմինները։ Հոկտեմբերի 18-ին կհիշեք, եղել է հայտարարություն իտար 10-ով, որ կան մարմինների փոխանակման հարցը բարձրացրել էր ադրբեջանական կողմը, մենոնք հրաժարվել են։ Ուր են այդ մարմինները։ Եվ այսօր մենք հայտարարում ենք, ունենք 244 վերջին տվյալներով, որ մեզ ասել են անհայտ կորածներ։ Մենք դրանը չենք հավատում արդեն։ Ոչ մի թվերին չենք հավատում։ Մենք արդեն էլ համբերություն չունենք, որովհետև բոլոր ինստանցիաներով ֆռալով, այսինքն մեր խնդրանքները նորմալ ձևի աշխատանքն չի կատարվում։
Այսօրվա դրությամբ ոչ մեկի պետք չի, որ մենք ունենք երեխաներ, որ զոհված են, մարմինները տեսնում ենք եւ այդ մարմինները իրանք չեն վերում։ Իմ հարցը մի քիչ ուրիշ է։ Ես հարցնում եի մասնավոր զրույցներ չհրապարակելու համար, թե տվեք ավարտենք, հա։ Ձեզ ազգային անվտանգության ծառայության կամ վարչապետը գուցե մեկ ուրիշ պաշտոնյա ասել է այն թիվը, որը ներկայացվում է ադրբեջանական կողմից որպես գերիների հստակ թիվ։ Իրեն դա արժանահավատ համարում է, թե ոչ։ Չեն ասել, թե չեն։ Վարչապետը ոչինչ չի ասում այդ մասին։ Վարչապետը զարմանալի հայտարարություն արեց, ես որ հանդիպել եմ վերջ անգամ, ասեց հնարավոր է, որ մեր երեխեքը Ադրբեջանում մնան գերեվարված։ Այսինքն ինքը շարքային քաղաքացուպես հավանականության տեսության։ Հա, հանրանական անդեղ են, բայց որ չեն տալիս, ես ինչ անեմ։ Ես հարցնում եմ իրանց, ասում եմ գերիներ ունենք, ասում ենք չէ, օրինակ բերեց գրիչ, ահա գրիչ գրպանում է, ես ասում եմ տուր, ասում ես գրիչ չունեմ։ Ասում եմ, եւ ի՞նչ, եւ վերջ։ Վարչապետի պատասխանը։ Ունենք Նիկոլ Փաշինյանին հարց ուղղելու արդեն 10 ամիս, իհարկե ոչ այդ էլ չունենք, բայց նկատի ունեցեք, եթե հաջորդ անգամ հանդիպեք, գուցե հարցնեք, նա ուղիղ կապ շարունակում է ունենալ Իլհամ Ալիևի հետ։ Եթե հիշում եք, նախորդ ընտրություններից հետո հպարտանում էր այդ ուղիղ կապով։ Արդյոք այդ կապը կա, արդյոք այդ կապով ճշտում են, եւ այդ կապով ճշտում են թեկուզ գերիների մասին տվեք։ Խիստ հասկացում եմ, որ ինքը շփվում է կամ ինչ որ ինչ վերջի ժամանակներից ինչքան հարց մենք դիմել ենք, ասել է գախնիա, ոչ իման չեմ կարաս։